Ողջույն։ Լվովյանից մտանգայի փողոտը, օգոստոսի 7-ն, առավոտյան 10-ը ու 26 աստիճանը։ Հա, ստեղ արդեն խցանում այդ փողոտային համարյա միշտ։ Ինչ են գիծը տվեցին տրանսպորտին, այս փողոցի վրա խցանումները սկսվեցին։ Հիմա գնանք նաթ գործի, հա, հետո Լվովյան Սարյան անկյուն, ընդեղ շենք կա մի հատ, դե հետո Կերևան։ Վերջում իհարկե տուն, հետո Անահիտ հետ դուրս կգանք։ Գայ փողոտը։ Եկեք ստեղից թեքվենք Խուճակով, որ հիմա էլ Աճարանի վրա պրոպկայի մեջ չկանգնենք, բոլա ինչքան Գայ փողոտայում կանգնեցինք։ Այս հատվածը հիշում եք, ասում են ծաղիկների փողոց։ Երկե կամաց-կամաց կվերանան ես մեծ քանակի ծաղիկների սրահները, բայց հլը որ կան, կվերանան, որտև ամբողջ քաղաքում արդեն լիքը ծաղիկը։ Մի վախ նույնիսկ հատուկ գալիս էին ես փողոց ծաղիկ առնելու։ Ընդեղ Շահինյան փողոցը բաց թողեցի, տեսակ, խցանում էր, չկարացա մտնեմ։ Հենց որ Խուճակովով շարնակեցի, մի խցանումից փախա, մյուսի մեջ ընկա։ Մի խոսքով, ճակատագրիս չես փախնի։ Հենց որ սենց գնանք, լավա, գոնե Խուճակով ազատ է, ավանում ենք աստորեն։ Ստեղ առանձնատունն է, ես Երևանիները որ կան, այդ որ ժողովուրդ ասում են նեմեց ռուբո, այս Պարիսը ամբողջը հետ է, ուստեղից արդեն Խուճակովը դառնում է Մարշալ Բաբաջանյան փողոցի երկը, ստեղ են մի հատ շենք կանգնացրել, նույնիսկ երկու հատ նորակառույց, այս լավ տեղ է կանգնեցրել։ Ես ինչ լուրջ քանդել են, ես ինչ են անում, դենց գնացինք։ Աստեղ նոր շենք են կառուցել, հա, երևի դրա համար։ Չէ, ես աստեղ էլ եմ քանդում, խողովակներ եմ փոխում, հա։ Ես են այգին, հա, որ գալիս են ինչ մեկ ընտանեկան, աչի վրա նկատի ունեմ, աստեղ միտեղ Մարշալ Բաբաջանյանի արձաններ, այստեղ ձախի վրա առանձնատներն են, այստեղ աչի վրա այդ հայ բուսակի նոր մասնաշենքերն են կառուցում, իսկ առջևում էլ տեսնում եք նոր ավան, հա, ոնց որ այդ թաղամասը Դավիթը ասեց տղաս, այդ կողմերն ապրում։ Այս Սյունի վրայի զվարթնոց ցուցանակը ավելի աչքի ընկնում, քան ստեղ Հարակարի խաչմերուկի ցուցանակը դեպի աեροպորտ հիշում եք, ու Աճարյան դո
դուրս եկանք, ես ինչ լավ ազատ այս մասը։ Այս ինչը, երևի ինտեղ, այնեց խացանումա ոչ մեկը չի կարում ստեղ հասնի։ Եկանք մեր հիմնարկը։ Այս սաղ կանդել են, հարդըն։ Ես կարող այս ճանապարհն էլ փագեմ։ Ես իմ ոնց գնանք Տերյան փողոց, ես էլ են նախկին գրքի պալատը, տակնեք Երևան պանդոկ անդեղ մի տեղ։ Ես էլ Մոսկովյան է հետ խաշվելուկ, մասնագետների շենքը, են արձանը, գրքին նվիրված, հիշում եք, երկու գին էին, որ փրկել էին Ատենադարանում այդ գիրքը, դու Մոսկովյան։ Դրոցը, կանիս նա ժամանց է։ 11:15 Ու Մաշտոցի հետ խաչմերուկ։ Այս ընց շախտույ է։ Ու բնակարաններ են, տնվեք ինչ որակով բետոն են արդեն անում, էլ ոչ ներկում են, ոչ բան վրայից։ Ուսանց բնակարաններ են, հատակը տրավերծին, նատլ ստեղա շախտը։ Ես լեղ Սարյան անկյունի են մեծ շենքնա։ Սա տղեքը գան։ Այս Սարյան փողոցնա, ընդեղ փոստն այրևում, ես մեկը սեց երանկյունի տանիքով, այդ բյուզանդ փողոցի սկզբում շենքնա, ես կոնդնա։ Ընդեղ դվին հյուրանոցնա։ Ես լեո փողոցնա։ Ընդեղ շենք են կառուցում, հիշում եք։ Վերջերս ման ենք եկել Լեոյով, են հերվում, որ երևում այդ դալմայի կողքի բնակելի շենքնա, ու սենց կոնդ։ Սել տղանա զողվելա ռոստ, բենամ Սարյանի վրա կա պաչկան, չգիտեմ, այսը նայեմ, նա ստեղ էլ կա պաչկան, էլի Սարյան փողոցնա, արդեն դեպի Մաշտոց։ Ես են սովետական շենքերն են, ստեղ հիշում եք, ասինքն
բոլորը չեն որ քիշեն այստեղ մանր տներով թաղամաս էր մինչև Ամիրյան փողոց այդ բոլորը քանդեցին սովետի վաղտ այդ շենքերը կառուցեցին եկան ստեղ ապրելու այնտեղ միտեղ հացի փուր կար օրթոպեդիկներ մի խոսքով մինչև Ամիրյան սաղ ստեղ մանր տներ էին Ես էլի բակի մեջ միած շինարարություն են, հա, սկսում։ Են անդեղել մայր Հայաստանն այդևում։ Ասենց Սարյան փողոց։ Հլը մի քիչ էլ են կողմ գնամ կարողա Մաշտոցի վրա էլ պատշկամբ լինի։ Հա, մի հատ էլ ստեղ կար պատշկամբ։ Էլի Սարյան փողոցը, այնտեղ արդեն Մաշտոցն է, ու Երևանն է։ Այն ուղիղ շենքը, որ երևում է, մի քիչ ցածր են բարձրների։ Մի րոպե եկեք, ես iPhone-ով նկարեմ, հա, հանգիստ զում անեմ, բացատրեմ։ Ես Սարյանն է, Այնտեղ Մաշտոցն է, այս շենքից սկսես չէ, որ որոշեցի զումով։ Այս շենքը նայեք, սա Ամիրյանի վրա են նախկին ֆիրմենի խանութն է, հիմա դե մասնատել են, չեմ կարա ասեմ ինչ, են նոյ խանութը կա խմիչքների, Հայրոֆլոտի կասաները և այլն։ Ես այդ սովետական շենքերը, որ ասում էի սահմաններ շենքեր էր ստեղ, տներ էին շենքեր չէին քանդեցին։ Ես պատշկամբ արդեն մեր բնակարանին է չին։ Ես մի բարձրահարկ Ամիրյանի վրայա, թատրոնի կինոյի ինստիտուտի դիմացը, դիմացի մայթը, իսկ այս շենքը արդեն միրոպե սխալարեցի, այս շենքերը արդեն Բյուզանդի վրա են, ստեղ միտեղ Անրի Վերնոյ փողոցն է ու դուրս ես գալի Բյուզանդ։ Հայց տեսարան։ Ոստեղ մի տեղ ես ծառերի մեջ կտուր ռեստորանն է։ Դե վերջ կարծում եմ պարզ է։ Ինչ որ ստեղից երևում էր նայեցինք։ Ես էլ հիշում եք ես, ցիլինդրների նման շենքը, պատկերասրահ պետք առներ, ուզա չգիտեմ ինչ է լավ, սենց էլ մնացել է կարծում եմ դատարկ։ Գնացի, մի քիչ կոնդի կյանքը նայենք, հա՞։ Այսենց աստիճաներով տուն են գնում։
Բարձրարկ շենքերը որ սարքում էին, այն ժամանակ ասում էին կոնդի բնակիչների համար է։ Բայց շենքը պրծան կոնդը մնաց։ Ես լեոյի վրա դուրս եկող մասը հլը նորմալ է։ Հետո քանի բարձրանում ենք, քան վատանում է։ Ընդեղ էլ շինարարություն է գնում, հա՞։ Դե ժողովրդը երևի ինչ հնարավոր է հլը որ անում է, հլը։ Ինչ անեն։ Երկուսանց կես, ասանք, ուր ասանք, մենք Մոսկովյանի վրա ենք, ես էլ Մաշտոց փողոցը, ասենք են, հա, ես էլ Վիլյամ Սարոյանը։ Ու դեպի Հիմնարկ։ Կինանայրին, Իսահակյան, ու ես հարտվածը ավարտեցին։ Ողջույն։ Այ, ողջույն, Անահիտ, ես ուր ես։ Ժամը 6-ն է, մենք էլ շոգեց իհարկե։ 33-4-ի կողմերն է։ Առավոտը հով էր։ Դե առավոտը ասել եմ, չեմ հիշում, 24-էր թե 26-էր։ Դե դու մենակ ես եղի, ես չեմ լսել։ Իմիջալուս վատը գիտեք ինչ էր, համ գիշերը, համ հիմա։ Քամի չկա բացարձակ, այդ նոր հասկանում ես, որ քամին լավ է։ Քամին էր։ Թե քուս հողով, չէ՞։ Կյանք փչում էլի այդ շոգի մեջ։ Ես այդ կոնդը, որ նկարել էի հեռվից, եթե ուզենաք կոնդ նայեք, ես նայեցի, մի անգամ ես գնացել եմ կոնդը նկարել եմ մեջից։ Հա, չոտ մանրամասը։ Ուրեմն, օգոստոսի 30-ին 16 թվին, գրում եք այդ պոիսկի մեջ, այն որ խոշորացույց է YouTube-ում, այդ խոշորացույցի կողքը գրում եք 30.08.16 Երևան Everyday։ Ու դե այն վաղթ ես կարճ-կարճ էի դնում վիդյոները, չէ ստեղ չեմ կարող պրոխոդը։ Ես Իսահակյան փողոցն եմ, այդտեղ դուրս է գալիս, Արմեն, այս միտեղ պտի կանգնենք ստեղ։ Հա, այդ խպեք 3 հատ վիդյո կբերի, այդ օրը 3 հատ եմ նկարը, երկրորդը հենց կոնդի մեջ նա նկարած։ Այն վախթվանց, ես վախենում է այդ ռայում, մի հատ ընկերուն է, հիշում ես Լույսը ապրում էր ընդեղ։ Հա։ Այն անցոնդ այդ կրսերը ասենց ման էին գալի։ Բայց մեր դասարանից էլի մարդիկ։ Հա, Էմինն էլ էր ընդեղ, ճիշտ է, հիշեցի։ Էմինն էր, Սոնյան էր։ Այ, ստեղ չես։ Այ, պրայեստը։ Լավ, վարձանանք, ես քեզ իջացնեմ այդ խանութի մոտ, գնամ թափառեմ, երկար է գործդ։ Դե մի 10 րոպե հստոտ։ Դե ես դանդաղ միկրոգել կանեմ։ Ինչ անեմ, որտեղ է։ Են մի շենքը։ Ես կանդարից վեր էդ։ Հա։ Կարող բախտդ բերի միտեղ կանգնես, այն ամեն գնա դուս եկո։ Արի գնա դու կանգնի, ես կիչնեմ ոտքով։ Անայի ջան, դու գնա, հա, ես կկանգնեմ, չեմ կանգնի։ Չեմ, չես հասցնի, վախենում եմ չհասցնես, դրա համար եմ ուզում։ Դու գնաս առաջինը։ Հա, ես ինչ լավ տեղ կտար, ապրես։ Մինչև Անահիտը խանութում, հա,
Մի հատ Աբովյանով բարձանամ իջնեմ։ Ես հիշեցի, որ Մարտիրոսյան Հասմիկը մերոնցից Պապլավոկում որ նստած էինք, ասեց շատ սիրում եմ Աբովյանով զբոսնել։ Ես հարցրեցի որ հատվածը, ասեց բոլոր Աբովյանը։ Դե որ բոլոր Աբովյանը, գնանք բոլոր Աբովյանով։ Հայեր ջուր է գալի, հայեր։ Մեր տան ջուրը կտրել են։ Ես մի երկու ժամ է ենս ծարավ եմ, ես աստեղ էլ հերթ գոյացավ։ Ես էի սենց ծարավ, թե ջուրն էր սենց լավ, երևի համեն, ստեղ արդեն երկրորդ հարգերն էլ են զբաղացրել են մեկ։ Են մարդումոտ գեղեցիկ մրգեր են միշտ ըլնում։ Բայց մի անգամ ասեց, որ նկարում եք, հետո շտու գողները գալիս են, ասմա։ Չգիտեմ ինչ կանով աչիշտ է, ակնհայտ են դեն նստաց է իմ նկարել ինչ կապում էր։ Հաղթ արմենյա գաստրանում էր չէ, հետո դարավ որ զուղք։ Հասանք բժշկական։ Ու գնացինք հետ։ Ես արևոտ մայթով, են մայթով էր ճիշտ իհարկե, բայց ինչ անենք, մեր բախտն է սենց դասավորվեց։ Բոլոր տեղերը սկզբից միրգ բանջարեղենն է դրած, ամենավերջերում հացն է դրած, հետ ինչ-որ տեխնոլոգիա, որին հետևում են։ Ինչքան հիշում եմ, Սիթին էլ է այդ նույն ձևի։ Իսկ ձեր քաղաքներում ոնց է։ Հա, հիմա հիշեցի, Փարիզում էլ էր դա։ Սկզբից Միրգ բանջարեղենն էր։ Հա, էլի փաստորեն աշխարհում է այդ սուպերմարկետների դասավորությունը։ Կարծում եմ պետք է դուրս եկած լինի արդեն անայդը, հեսա էս գեղեցկուհի շարքը։ Այս մարդը հաճույքով պատմում էր, մի վաղ գներն էր ասում, հետո ինչ-որ մի օր երևի եկել ստուգել են։ Այս ֆոտոն կա, հա՞լը։ Մի վաղ ամեն ճամփորդությունից հետո բերում էի, ստեղ տպում էին։ Այս նայել ենք մի անգամ, Կաշվե գալանտերեյա։ Մենք ինչ գեղեցիկ ձևավորել է։ Եկաք Անահիտ։ Եկաք։ Ինչ ենք անում, ասա։ Չենք կարը սպասենք, որտեղ ասեց էլ մեկին տանուն է, որով էլ տակը պետք է։ Այսինքն մի հատ է վաղը պտի գանք։ Դե հա, կամ վաղը, կամ մյուս որ եթե վաղը քաղաքից դուրս չգնանք, այո վաղը։ Բայց իսկե ավելի շոգ է, քան թե վերևը։ Բարշի։ Շոգ, շոգ, տարբերություն։ Դե լավ, նստենք Սահակին, պտի պտտվենք ներքևիչնելու համար։ Ձվ
Вообще-то сасы лапы ва хамар, бац синь. Яри гнан канаец. Арсак хали. А? Башшот. Даши ми анкамис мештевиц моненк. Эсэр мере. Чего? А, эсэр мере чуштер ана. Бояр ми. Инча. Поэт кирислерим мишмекина. Жур я чес узун куркулакиц. Ана эс лав сары журэр анаец. Բայց պուլպուլակը լավը չի։ Դե արին այն, կարող լավն է։ Սմրքերը նկարել ես։ Դե սմրքերը մի անգամ ես մարդ ասեց, որ նկարում ես, գալիս ստուգում են հետո ինձ, ստուգանում են ինչ-որ։ Չէ, սա գորգոսա։ Չէ, անայտը սյոտըքի չխմեց, ասեց գորգոսա։ Հա, ես ես։ Տեքենք կորյուն, համարյա միջով ստեղ հասել էի ոտովում այդ։ Այդքան կարճ ժամանակում, այդքան շուտ հասել էի։ Դե այդքան էլ կարճ էր։ Կորյուն փողոց, այստեղ չէ, բայց կանգ առեր։ Ինչ է, ուզում էիր կանգնեիր։ Դե մտածի, որտեղ հաց են դեղել կաց, հա՞։ Մտարապես։ Ano, je to těžká kongnuma. Ano, je to šat těžká, vůbec s rajonem i čank. Jerevěs chánu to či havane, ano, je to. Jsi chánu to nudem, bože, jsi Margu i chánu ty tehna. Vůbec stejně Margu i chánu, enkovner, ano, ոչ էստեղ։ Բայց դու ես Մարգոյի խանութում պիվա խմել, թե ես։ Ես չգիտեմ, բայց դու բաբշե շատ վատ ես, այն ձերվեց արի։ Այն կամազը ստեղ էր մտել։ Հա, իսկ ես էլ Մարգոյի խանութն եմ։ Դե մերոնք կասեն, ես այն կոմն եմ հիշում, հայր մի հատ մեր վեճը կպարզաբանեք։ Բայց երբ որ հաստատ եք հիշում, որտեվ հա, ինչ որ կասկածներով ես հաստատ եմ հիշում, որ էստեղ վեճը չավելացնեք։ Չեմ կասկածում։ Միած ստեղ ապրողի հարցնենք, էլի։ Ես հյուրանոցա, Բահուսա կոչվում։ Բահուսին հիշում ես, ով էր Բահուսը։ Գինու ասում Աստվածը։ Այո, ուտող խմող տղա էր, հենա նկարել են, խաղողն էլ ձեռը։ Բահուս, ասեմ մի հատ էլ սրանից կա, այսինքն տերը նույնն է, էլի, Դավիթ բեկ փողոցի վրա։ Դես էս տեղեց ստոլիկները վերացրեցին։ Հա, ճիշտ է, ստեղ նստել էինք։ Ես գունդերն էլ ենքան դժվար է սրանք սարքելը, այդ մարդիկ սարքե դրել էին։ Սա զոնցիկն էլի տեղերն է։ Թե ես գունդերն են կոկեկեսը։ Այստեղ է սեղանները, շատ չեր։ Իսկ ինձ թվում է գնդերն են կոկել։ Ես որ դու ինչ որ հա հետս ուզում ես միջաբանես։ Վայ, ես էլ լրիվ նույն բանը, լրիվ նույն բանը ես մտածեցի Քրոմասին, ասեցի այսօր Անահիտիս մոտ ես ինչ վիճաբանելու տրամադրությունը, ես էլ Օբսեյի շենքը, Հայաստանում ռուսական տարածաշրջանային ակադեմիա, այսինքն պետք է ենթադրել բոլոր տարածքներում ունեն, հա, այդ ակադեմիան։ Ասել բունկեր։ Տարածքները ո՞րն է արվում։ Ես իմը, Կիրգիզիա, Կազախստան, շատ գիտեմ։ Առաջվա ես ընգեի, հա։ Ես ընգեի, հա, տարածքները։ Ես շենքը ինչ-որ փնտի տեսք ունի, չես։ Աստիճաններից, հա, երևի։ Ես լիատես բոլորը շատ հին շենքեր են։ Հա, բայց հին շենքերը ես չի նշնակում փնտի շենքեր։ Գեղեցիկ, եթե շենքը ռեմոնտ անեին,
Normal şenka el mi? Konstruktivizmi. Հարապես ես գտնում եմ, որ սա սխալ էր, էլի բոլոր առաջի հարկերը դարձում են խանում։ Դու գիտես, այդ կարող է սխալ չես։ Պատվալային մասերը արել էին նկուղային, բավական էր։ Ես քեզ ասեմ, կակրաս նկուղայինները պետ չէր թույլ տալ։ Մի ժամանակ հիշում ես։ Սրանք նորմալ մուտքերով, առանց այս աստիճան, մաստիճան, չգիտեմ, մի խոսքով։ Ոնց բա առանց աստիճան ոնց էի մտնելու։ Մուտքով։ Մարգոյի խանութ ոնց է ինք մտնում անետ։ Չէ, դե սա բարձր է, չի երևում նայեք։ Մարգոյի խանութ փողոցին հավասարեք։ Մտնում ես խանութ, հետո այնտեղ բարձանում ես, եթե պետք է երկրորդ հարկ։ Ուբշիմ չգիտեմ, ես գիտեմ, որ մի ժամանակ այդ նկուղների մասին գրում էին, որ այնտեղ ինչ որ գազ է շատ վտանգավոր մարդու առողջության համար դակվում։ Հիմա այդ գազը ինչ եղավ, ոնց եղավ, չգիտեմ։ Այդ որտեղ էին գրում։ Ես թերթում եմ կարդացի այն տարիների։ Ես ինչ էկզոտիկ բույսեր են ստեղ աճում։ Ստեղ այստեղ նաև շատ լավ յասամանի թուփ է, մեծ։ Հա, ես էլ մտածում եմ ստեղ ինչ կարար լավ բան ալներ, հեչ չեմ պատկերացնում։ Ես թուփը բա ու՞ր է թուփը։ Բալես անշնորհ շենքը նայես։ Այ շենքը բաբշե։ Իս ինչ հնար է այ մարդ։ Ստեղի բնակարաններն են նույնս հետաքիր ան։ Անշուկ։ Դու եղել ես ստեղ։ Շատ բաղուց, բայց եղել եմ։ Ինչի անշուկ ան այդ։ Չգիտեմ, այդ պատավուկները բարձր։ Այդ բարձր պատա։ Իրար մեջ այդ սենյակները, չգիտեմ, միգուցե այդ բնակարաններ ու տենց անշուկ, բայց ոնց ես կարծում։ Պոդո այստեղ եմ եղել, այհենց էս մի շենքում։ Բայց դες արդեն վերանորոգած։ Ինչն է, տուֆը մաքրել են էլի։ Չի։ Ռամաները, բալկոնչիկները։ Հա, այդ ես ասում, հա։ Են էլ նայի ինչ լավ են, պաձուզի մոտ են կամարով։ Ասում են պոդոլոգիա ինչ է նշանակում։ Պոդոլոգիական կենտրոն։ Մարիետա Արաքելյանի։ Ես մտի հարցրի։ Բամուն ինչ որ ոտքի հետ կապված։ Բամը չի մտնեմ, ես բան հարցնեմ։ Ինչ կամ, ես նա ռեսեպցիոն ապտում եմ ստացել։ Է լավ է, մերոնք կգրեն էլի։ Այս խաղողը լավն է։ Բայց մի րոպե, խաղող հա հենա այնտեղ կամ երկու հատ։ Դե էլ խնամված չի։ Հա։ Հենց իմ ոչ որ բանը օբյեկտը փակվում է, այդ մասը դառնում է անխնամված։ Ստեղ մի տեղ այդ մի անգամ ես ասեցի, դու այդ ռեստորան էր։ Այնտեղ չէ։ Երևի, հա։ Այնտեղ է։ Կարող է։ Ստեղ էլ առաջի է թարսնա շորերի այս վերևի հարկը, Սիրոն Սիրոն, Նյու Յորք էր կոչվում։ Հա, այդ չեմ հիշում։ Նայի Կորյունի մեկը քթել է, մենա գրածա մեկ։ Ես ա Նյու Յորք։ Հա, մնացել ա։ Բայց ռեստորանը։ Բայց վերևը վերացրել եմ։ Դու ասեցիր։ Ես կտամ այդ պատուհանը։ Հարսանյաց ինչ-որ։ Երկու հատ պատուհան է, շատ երկար ու հարսի շորեր էր մեջը։ Այնտեղ, հա, վերևը։ Այս այստեղ էս մասը։ Դեստեղ մնացած կարա լինի, հեսա մոտենանք։ Չէ, չկա այդ։ Գերևը։ Այդ արդեն վերացել է։ Էս էլ Նալբանդյան 59-ը։ Մակարյան ստուդիո։ Էլի Վարշավիրանոցը, դու նկատեցիր քանի հատ անցանք մենք այնտեղ այդ ստուդիաներից։ Ես էլ ներքին գործերի նախարարությունը, այնտեղ էլ մեր նախկին ոնց էր կոչվում, Ճոպանուղին։ Առ ու չգնանք, ինչ որ շատրվանների մոտ։ Գնանք։ Շուտ շուտ հայ։ Շատ ես ուզում։ Հա, մենք էլ շտապելու չունենք ոչ մի պատճառ։
Բայց ընդեղ են ջուրեր չունենք։ Այն լավ դպրոցը ոնց քանդեցին այ մարդ։ Ափսոսել էր։ Կարա հիշես դպրոցը ոնց էր քոչվում։ Դե արի հետ գնանք այդ վաղ։ Մի քանի անգամ հարցրել ես, չեմ հիշում։ Հա։ Ես անընդհատ հույս ունեմ, որ կհիշես այդ րոպեին։ Մերոնցից մեկը գրել է, որ այդ իր դպրոցն է, անունն էլ գրել է, բայց չեմ հիշում։ Բայց ստեղից լավ է նայվում ես, կանաչով փակած։ Դե Կորյուն մեկից անցնենք Չարենց փողոց։ Չարենց։ Անհետ իսկ ասել են երբ կտան ջուրը։ Երեկոյան 20-ից 22-ը։ Լավ է, 20-ից 22-ը ինչ նշանակում։ Դե 22-ին կգնանք տուն։ Ճաշել ենք, ջուր չունենք, գնանք շատրվանի մոտ, մինչև 22-ը նստենք։ Լավ, 21-ից 5։ Այսինքն կարանք հարևաններին զանգ տանք, եթե ջուրը տվել են, գնանք։ Այդ վերևի հարկերը նույնիսկ ասում շատ հաճախ։ Դրոցը հակներս։ Շատ հաճախ չի լինում։ Եթե որ մեր մոտ ջուր է լինում, իրանց մոտ չի լինում։ Ինչ ասում։ Հա։ Պետք է շատ ուժեղ լինի այդ ջրի նապորը, նոր իրանց մոտ իրանց էլ ասում։ Այսեն ասում էր, ասում ամեր մոտ էլ քոն հաճախ ջուր չի լինում։ Մեզանից դժբախտ մարդ էլ կա, ստորում։ Բաչս հիշում են վախտերը, շատ նոր, որ տունը ստացանք, երեխեք էին գալի վետրոներով։ Հայ ճիշտ է, հարևանների մոտից։ Դեն են վաղ ծաղս մի տեղ էինք աշխատում, հիմա է սաղանց մոտ։ Ա, դեն ժամանակ մեր ինստիտուտն է, բոլորը մերոնք էին, էստեղ մարդ չմնաց, երեք հոգի ենք մնացել։ Ուսան սաղ Երևանով երևի։ Այո, հացրեցինք։ Սայատնովա հայր։ Սայատնովա փողոց։ Հիշում եք, մի վաղ լեռնում տվներ։ Որոշեցինք Օվակաձև այգի շատրվան չգնանք, այլ գնանք Վարդանյանների այգին։ Նավբանդյան չենք կարա թեքվենք դեպի ձախ, գնանք Աբովյանից թեքվենք Էլիսայատնովա։ Անեի ֆասադը, բայց արև ա լարիվ։ Սայատնովա փողոցը հա հովա, նման չունեմ ասելու։ Ստեղից տեքվենք Աբովյան։ Աբովյանը բաբշե մութ է, լտես ինչ հովա։ Թումանյանի հետ անկյունը կանգնեցինք, աջից ռուսական թատրոնը, ձախից Ազնավուրի հրապարակը, այս շենքը սարքում ու սարքում են։ Ասում ես ԱՕՔ-ի հարցը տենց է մնաց, բաց։ Հա, մեկը փախել է ես իմուր, արտասահմանում է, չնայած դատվելու է ԱԳԿՊ-ը։ Այդ ինչ-որ տենց ոչ է, գիտես մի տեսակ, հարցերը կիսատ թողել, տենց կախված։ Այո, դա կոչվում է ոչ նպատակասլված անել գործը։ Ես բանն էլ մտամ ինչս ձեզքի միրը, սոնց էլ լրված արդեն 30 տարի կրնի երևի։ Այդ ամեն անգամ որ չեն հիշում են։ Այն բանի հրապարակի շենքը բաբշի։ Աշխատողներին ոնց հանեցին, շպրտեցին դուս, վռաս, ու ինչ արեցին հեշ բարշի։ Արամի այդ խաչմերուկ։ Դե առել է շենքը, իրան կարևոր էր
չմուծի փոխել, աշխատողներին ինչ իրանք չէ դա քիրել, ապահովել մարդկանց։ Կատուները շները չէ, որ իրանց տարածքը չասեն ինչ են անում։ Բոբշե եկյատ կա աղվեսներ, աղվես լունապաստակը։ Նույն էլ ես էլ է, Հերնիկյանը ռեկալար ինչ է անում, չես ասում։ Բայց ինչու ես խոսակցություններ լսել եմ, գիտես Արմեն։ Դե այդ խոսակցությունը լավ է, միշտ խոսում են, գործը տեղից չի շարժվում, շատրվաններ 2750, այսինքն Վազգեն Սարգսյան փողոց։ Հիմա էլ գնում ենք դեպի շատրվաններ, որտեղ քարե գոր կա, մեկը գրել էր չէ։ Քարե գոր կա և 2800 շատրվան, նվիրված Երևանի ծնունդի, 801-ին, Երևանի Երևանի։ 2850 շատրվանները մենք երևի չտեն անկանայի ճանը։ Այո, չենք տեսնի իհարկե։ Աշից են նախարարների շենքն անոր, Զախից Անահիտից սիրած շատրվանը։ Այս կոմպլեքսը Շահումյան Արձանի հետը։ Չավես երեխը կլողանում էին։ Երեք հոգի լողանում էին։ Չէ, չէ, շատ էին, դու ուշ նայեցիր։ Դնանք ստեղ մեզ տեղ կտակ կանգնելու ու հետ, մեզ չկա ստեղ, այս ինձ որ տեղ այկ կեզ բանեսում էինք մի կտոր հացտեղ։ Դե գնանք մի տեղ ջայաները ասաց հանգենք, մի հատ լավ նստարան գտնենք։ Այս են չայ նվնի դրունի գնա։ Չայն էր, չայն էր, թե չեք սկսեն ուղել կես, որ սխալ ես ասում։ Սա կոչվում է, դե ասեք ես փողոցը ոնց է կոչվում, հայր։ Հատկապես Լիբանանի ժողովուրդը պետք է լավ իմանա։ Ես սաղ ասեցիր արդեն։ Այո։ Եկանք Wonderful Վարդանյանների այգի։ Բայց հող զգում ես սենց, քամի որ չումա գալիս է հողը։ Լսեցին շխոտը անայք։ Հա։ Իդիալական։ Հիշում ես Հասմիկը մեզ պատմեց, այդ կեշտ դասախոս ասմը, տենց լավ խոտ էր էլի տես էլ։ Ունց էր անուն էր դասախոսի։ Ես Վալոդ էին դերը անունը։ Հա, Վալոդ։ Ասմը ենքան էլ լավ մարդ էր, խարվետ ընձ բան էր ասե։ Հասմիկ ենք արդեն տուն են հասել։ Հա, գրեց։ Ողջույն բոլորին։ Գայանե, Հասմիկ։ Միլիանա, Միելի։ Չէ, Դիանա, Դիանա կնես։ Դիանա, հա։ Այո։ Շուշտա։ Սա հերը աշատրվաներ ուշը, ստեղ նստենք, թե գրանք մոտ։ Չէ, գնանք, լիկտը։ Հա, արդեն կա հով մասեր, դիմաց արևա, բայց ես կողմը հովա։ Լավ մասըն տրենք։ Այն դեղ, աչ կողմը։ Մերոնց ստեսյուն ասենք, ոնչ էլ նստենք, կայվ բրնենք։ Ջերիտոն։ Այս գետնի վրա է գորգը, ուղակի վերևից է ինքը երևում, որպես գորգ։ Ես պետք ջղայնանամ դրոնով գամ։ Իմիջելուց ես ու հարմար է, տես հեչքամի չկա, ինչ մարկյան չեց ու
Նորից դաթարեց։ Ճիշտ է, ի՞նչ մտքս շանսը։ Նստեցի մեր տեղը։ Այդպես որոշել էի, որ այդ մեր տեղն է։ Հա, այս մասը լավ է։ Հələ մի քիչ գնանք, այնտեղ էլ կա տեղը։ Այստեղ ի՞նչն է բոլ նստատեղերը։ Ոչ մի հուզի։ Այնտեղ ավելի շատ են։ Արի այստեղ նստենք, ա այնտեղ արմեն։ Դա մի հատ չնայենք են կամարը ոնց են վազվզում։ Ես գնամ նստեմ, դու գնա։ Իա։ Գնա նստի, Սարա ազատվեց։ Գնա, գնա նստի։ Ալի, տնդեղ ենք են։ Այս միկրոֆոնը ցողեց է Անահիտի մոտ, հետո կսկսի այնտեղ զրուցել մեկի հետ, ասեմ անջատի։ Այ լավ տեղա չէ, պարկելու համար։ Կամելը սկսեց, ինչ-որ աչքից շոգից պրծանք էսօր։ Լավ աշէ թռնում։ Այս աստեղ էլ տեղ կարել է նստելու։ Կարել Անահիտ աստեղ դար։ Հո, այնտեղ միացրեցին։ Կատում եք ձևը փոխել են։ Առաջ մենց էր, որ մարդ հատնված կարարը անցներ։ Հիմա այդ բացարվում է։ Կարճակցում ավելի էլ է։ Հեմվախ կամարը ավելի մեծ էր։ Հա, այս լրի վերեխեքի համարը դարել։ Այս անակ մեծերը հանդիս անցնում էին։ Այս անգամ նույնիսկ ես անցա։ Ահա, անջատվեց։ Տոնը ավարտվեց։ Տեղեր կարելի էլ նստել, բայց այստեղ մի քիչ ջուր կցպնի։ Երեխեքը ձեռքով ձեր են տալի։ Սաղ չպնում է։ Հա ինչ ույուտ նվի տեղ է նստել։ Հա, բայց ընդեղ շատ ուղանի ծերու է։ Այդքան հուս չի։ Մնացին սպասող։ Այն կողմը չէ, այն շատրվաները չեն անջատվում, նրանք անընդհատ կան։ Դե լավ, այսքան եկել ենք, մի հատ այն էլ նայենք։ Մեծ գեղեցիկ ծառեր են, չէ՞։ Շատրվաները քիչ է, կողքնել ես գեղեցկությունը։ Հիմա համար մեկը շտկի սա է, ոչ թե աջապնյակինը։ Սա իսկական տոն այգի է, լրիվ տոն աստեղ։ Այնքան որ սա անշուշտ համաքաղաքային է, էլի։ Այսինքն այստեղ կողքերը սկիզբ բնակելի շենքեր էլ չկա կարգին։ Իսկ աջապնյակինը դե ես չեմ կասկածում, որ մեծ մասը իրար ծանոթ ժողովուրդ է զբոսնում։ Կենտրոնից առանձնապես չեն գնա էլի այնտեղ, համաձայնվեք։
Լավ, գնանք այն մեկը։ Բայց ինչ սուպեր նվեր ստացվեց, չէ՞։ Շոկ Երևանի երեխաների համար։ Ոայս տեղը լա կտրվում։ Չէ, շատ կարճ ժամանակ է։ Ա, в принципе, сезонсն էլ է լավը, բայց սեզոնսում մի քիչ շոկը շատ է։ Ես Հրազդան գետն ա հոսում։ Ստեղ մեծ Երևանի նախագիծ ա հայերեն պլանը։ Հա, ես Հրազդանն ա, ամուրջներով և այլն։ Ես արդեն ասել եմ ձեզ մի անգամ, հենց ծախսել են Արև Արթանյանները, օրինակ ես Հրազդան գետը կապույտ գույնի է, շատ թանկ գրանիտը, բավականին թանկ։ Ահա։ Քաղաքապետարանը ժամացույց է։ Ես շոգին մարդուր, ջերի մեջի մարդու վրա նայմը չի պատկերացնում, որ կարող է այդ մարդը մրսի, հեչ հավատը չի գալի։ Այս փոքրիկները բայց չեն մրսում հեչ, մեծերն են ավելի մրսում։ Երում եք, Հրազդանով գնում ա երեխին։ Դե ես էլ իհարկե երևանյան լիճն ա, եթե նա Հրազդան գետն ա, պարզ ա, չէ։ Ուստեղ վերջանում ա, արդեն երրորդ մասի կողմերը չկան։ Անդեղ արև այն չեն, արև ին նստել։ Այս փոքրերը ուղակի դրախտում են։ Հատ էլ վարձանամ մի քիչ վերևից, Մասնիկյանի մոտից նայենք, այս սենց պատմություն։ Են էլի անջատվեց կամարը, այ երվում արդեն Շահումյանը հրապարակն ա երևում, տենում եք։ Այստեղ շտատիվ էր պետք։ Աստարտ կանգնած սպասում են,
Esel çınavları, balışıkları. Sens nasılsın bolları? Verç. Avartetsink. Bol bol ne kayetsin ya? Լողացողներին Էսակը կցեմ Երևան չեմ հիշում արդեն Դու շատ երկար էի դնդը Անջատվում եմ Լավ մնաք հայր ջան Ստեսություն ձեզ Ստեսություն ձեզ Եվ խաղաղություն լինի Միշտ առողջ Եվ խաղաղ երկինք Շատ շոգ, բայց սիրված ու սիրելի Երևանից։ Եվ սիրով։